ես չեմ կարծում, որ մեր եկեղեցին այլական է որևէ ֆրանսիական կամ ռուսական կամ չգիտեմ, այդ երանգը։ Եթե հատուկ ծառայությունների ազդեցություն կա, բացահայտեք դրանք։ Դա կլինի օրենքով։ Այսինքն դուք բացահայտեք, որ որևէ եկեղեցական այս հատուկ կապերի մեջ է եղել այսինչ ծառայության հետ ու դատեք այդ եկեղեցականին, կապ չունի իր պաշտոնը։ Դա կլիներ ընդունելի։ Իսկ եթե դուք որոշել եք, որ այն հարցերը, որը պետք է անեիք, պետք է ապացուցողական բազա ստեղծեիք, կամ չգիտեմ, հավաքեիք եւ օրինական գործընթաց իրագործեիք, դրա փոխարեն անում եք այն, ինչ որ անում եք, սա ես անընդունելի եմ համարում։ Այսինքն չի կարելի ըմբոստ եկեղեցականին, ով ձեր ասածը չի անում, 7 տարի առաջվա ենթադրյալ գործողության համար կալանավորել։ Պլան գցելու, թմրանյութ դե գցելու։ Հիմա գցել է, չի գցել է, պետք է դատարանը որոշի։ Ըստ իրավաբանի, ես չեմ դատարանը որոշի, բայց ոնց դուք այդ փաստը ունեցել եք 7 տարի առաջ, այսօր եք կիրառում, սա նշանակում է դուք անցել եք շանտաժի լեզվի, իսկ շանտաժը ավելի մեծ հանցանք է, քան թմրանյութ գցելը։